ինչպես խուսափել խցանումներից, տնից դուրս գալ եւ ճուշանալ։ Սարգիս Հակոբյանը ուսումնասիրել, ընտրել է մեխանիկական ուսուցմամբ խելացի հավելվածներ Երևանի համար։ Նախագիծը ենթադրում է արհեստական բանականության ներդրում քաղաքային միջավայրում։ Փորձեցինք ավելի տեխնիկապես լուծում տալ, այսինքն օգտագործել տեխնիկան, արհեստական բանականությունը, ինչպես նաեւ բարդհաշվարկային տեխնիկան, որպես կարողանանք լուծենք այս խնդիրը ավելի տեխնիկական մակարդակով առանց մարդկային ռեսուրս օգտագործելու։ Կիրառել տեսախցիկ, փոքր ռադարներ մեծ տեղեկատվությամբ, որոնք կլուծեն խցանումների խնդիրը։ Ավելի պատկերավոր գաղափարի հիմքում փոքր ծավալով տեխնիկա է, որը կարող է տեղադրվել բարձրադիր հատվածում։ Մաշտոցի պողոտայի դեպքում, օրինակ, Մատենադարանի տանիքին, որով կդիտարկվեն խցանված հատվածները գրագետ կառավարելով երթևեկությունը։ Կառավարելով մեքենաների երթուղին միգուցե խոչընդոտ առաջանա հետիոտների համար, այդ դեպքում եւս հետիոտներին չենք անտեսում, իրենց եւս դիտարկում ենք, քանի որ այդ տեխնիկան ոչ միայն մեքենաների համար է նախատեսված, այլ նաեւ հետիոտների համար։ Ստարտափների էկոհամակարգը Հայաստանում զարգացած է, բայց ակադեմիական միջավայրում լայն տարածում չունի։ Փաստը հաշվի առնելով, Երևանի պետական համալսարանում ստեղծվել է բիզնես ինկուբատոր գեներացնելու նորարար ու գիտական գաղափարները։ Բիզնես ինկուբատորի գլխավոր նպատակը գաղափարներից դեպի բիզնես, այդ ճանապարհը փորձել օգնել անցնել այդ ուսանողներին, ասպիրանտներին, երիտասարդ հետազոտողներին։ Այդ ճանապարհը բարդ ճանապարհ է, բավականին բարդ է, պարզ պատճառով գիտական մտածողության մարդիկ մեծ մասամբ հակված չեն տեղափոխվելու բիզնես միջավայր։ Նոյեմբերից մեկնարկած բիզնես ինկուբատորը արդեն հավաքագրել է մի քանի տասնյակ գաղափար, եղել են քննարկումներ եւ կացանկություն հոդվածից անցնելու բիզնես նորարարության։ Առաջիկայում կազդարարային նոր ծրագիր կոչվում է սոցիալական պատասխանատվությամբ ստարտափերի ինկուբացիոն ծրագիր։ Հա, այստեղ նպատակը ոչ միայն նոր ձեռնարկություններ ստեղծել, այլ ի սկզբանե ստեղծել ձեռնարկություններ, որոնք իրենց բիզնես տրամաբանության մեջ կդնեն սոցիալական պատասխանատվություն, որ շատ կարևոր է Հայաստանի համար։ Ինչպես վերլուծել շուկան կամ ինչպես հասկանալ գաղափարի մրցունակը, թե ոչ, շահառուներին կոգնեն սահուն ճանապարհը անցնելու գործում։ Կարևոր է նաև պատկերացումը, ինչպես դիմել ֆոնդերի, ստանալու ֆինանսավորում գաղափարի իրագործման համար։ Միացյալ Նահանգներում, հա, ստարտափերի այս ինկուբացիոն ծրագրերը ակադեմիական շրջանակում շատ տարածված գաղափար է, մենք հեծանիվ իհարկե չենք ստեղծում, բայց այդ գործընթացը ճիշտ կազմակերպելն էլ է, հա, շատ կարևոր։ Գաղափարները ներառում են կյանքի բոլոր ոլորտները, խելացի քաղաքներից մինչև էկոլոգիական խնդիրների մեղմում, կրթական նորարարություններ եւ ոչ միայն։ Մասնագետները լիահույս են, որ ծրագիրը մեկանգամյա չի լինի։ Նորարար գաղափարները ծնվում են ամեն պահի, պետք է հասունացնել, ուղարկել մրցակցային շուկա։ Վահե Դավթյան, Արամ Հարությունյան, Լուրեր։